Հաղորդման գլխավոր հովանավորն է Ֆաթենհափի ընկերությունը լեգենդար Արարատ կոնյակներով։ Հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, ստուդիայում աշխատում է Վրույր Թադևոսյանը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մայիսի 26-ն է, օրը չորեքշաբթի, օրվա գլխավոր թեմաների մասին հիմա նախամարոտ։ Նոր տեսանյութ, հիմա էլ կրկին ադրբեջանցիները նվաստացնում են հայ զինվորներին Հայաստանի տարածքում։ Նույն Ռուսաստանի եւ Ադրբեջանի սահմանները ամբողջությամբ դեմարկացված եւ դելիմիտացված չեն։ Ինչ է սա նշանակում։ Նիկոլ Փաշինյանը քննադատել է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանային տարաձայնություններին չմիջամտելու համար։ Հուսով եմ, որ կկարողանան գտնել տարբերակներ վերջին ժամանակաշրջանում սրված իրավիճակին լուծում տալու համար։ Մոհամմադ Զարիֆը Հայաստանում խոսել է տարածքային ամբողջականության եւ ռազմավարական հարաբերությունների մասին։ Կալիֆոռնիայում մասսայական սպանություն է տեղի ունեցել, հրազենի կիրառմամբ սպանությունների թիվն աննախադեպ աճել է։ Այս եւ այլ թեմաներ Newsroom-ի այսօրվա թողարկմանը։ Եվ այսպես սահմանային բախումների մասին։ Կրկին միջադեպ է տեղի ունեցել Գեղարքունիքի սահմանային հատվածում հայ եւ ադրբեջանցի զինվորների միջև, այս անգամ էլ բնականաբար ադրբեջանցիներն են արդեն հայերին նվաստացրել եւ նրանց վռնդել զբաղեցրած դիրքերից։ Ինչու եմ ասում բնականաբար, որովհետեւ անցնող արդեն շուրջ 15 օրերի ընթացքում մենք ականատեսն ենք լինում փոխադարձ նվաստացումների, մեկը մյուսին անարգանքների եւ իսկապես լարված իրավիճակի, որի հետևանքով նույնիսկ արդեն հայկական կողմն ունի զոհ։ Այս ամենի մասին մանրամասներ այսօրվա ընթացքում խոսելու ենք։ Dala. Иди! Ну магазин не çıkardın. Ադրբեջանի այս գործողությունների նպատակը ռազմական բախում հրահրելն է, այսպես է խոսել Նիկոլ Փաշինյանը, քննադատելով ՀԱՊԿ-ին անգործության համար։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրները հստակ դիրքորոշում չեն հայտնում Հայաստանից ադրբեջանական զորքի հետ քաշվելու վերաբերյալ։ Աշխատանքային մակարդակում ընդ որում այդ դիրքորոշումն արտահայտվում է, բայց հրապարակային մակարդակում չի արտահայտվում, նշել է վարչապետի պաշտոնակատարը։ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ունեցած ելույթից մի հատված հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Գոյություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանքման կարգ, կանոնակարգ, որը նույնպես հստակ սահմանել է, թե ինչ պետք է տեղի ունենա։ Եվ հետևաբար Հայաստանի ռազմական բախման կամ ռազմական լուծման չգնալը նաև նպատակ ունի ինքնաբերաբար
Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներին չներքաշել ռազմական լուծման մեջ։ Եվ էսա պատճառը, որ մենք ասում ենք հարգելի գործընկերներ, եկեք քաղաքական ճանապարհով լուծենք այս հարցը, որովհետև դա հնարավոր է լուծել։ Բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ այս պահի դրությամբ մենք իհարկե հապկ գործողությունների արագությունը մեզ չի բավարարում, բայց մենք շարունակելու ենք հետևողականորեն աշխատել այդ ուղղությամբ եւ մեր գործընկերների հետ իրավիճակի հետագա պարզաբանման վերաբերյալ աշխատանքներ իրականացնել, որովհետեւ ես կարծում եմ, որ այն նախնական մտահղացումը, որ իմ կարծիքով ունի Ադրբեջանը, այդ մտահղացումը այս պահի դրությամբ ես չեզոքացված չեմ համարում, որովհետեւ եւ այստեղ պետքա այդ մտահղացման վերաբերյալ մեր գործընկերները հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն, ընդ որում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հապկ երկրները եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ դիրքորոշում չի արտահայտել, որ Ադրբեջանը պետքա զորքերը այդտեղից հետ քաշի։ Եվ մենք ակնկալում ենք, որ աշխատանքային մակարդակում ընդ որում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հրապարակային մակարդակում չի արտահայտվում։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս հարցերում պետքա հստակություն մտցնի։ Օրինակ ասում է, որ Հայաստանի այդ հատվածում դեմարկացիա եւ դելիմիտացիա արված չի։ Նույն Ռուսաստանի եւ Ադրբեջանի սահմանները ամբողջությամբ դեմարկացված եւ դելիմիտացված չեն։ Ինչ է սա նշանակում։ Եվ մենք պետք է հստակ այս հարցերում հստակություն մտցնենք։ Ինչ վերաբերում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելուն, այդ հարցը հենց առաջին օրերից էլ քննարկման առարկա եղել է, շարունակում է քննարկման առարկա լինել, այնտեղ ուղղակի կան նրբություններ, որ նման որոշումներ կայացնելիս պետք է որոշակի կանխատեսելիության տեսադաշտ ունենալ, այսպես ասած նախապես նախապատրաստական աշխատանքներ իրականացնել եւ մենք երբեք չենք բացառել եւ չենք էլ բացառում, որ կգնանք այդ ճանապարհով։ Եթե պարզվի, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործիքները կամ հայ-ռուսական միացյալ զորախմբի վերաբերյալ պայմանագրի գործիքները բավարար չեն այս իրավիճակը եւ խնդիրը լուծելու համար։ Հատկանշական է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից պատասխանել են Նիկոլ Փաշինյանին, նշելով, որ նրա քննադատություններն ի գիտություն են ընդունվել։ Մեջբերում եմ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի տեղեկությունն ընդունվել է ի գիտություն։ ՀԱՊԿ խորհրդի նախագահ Էմոմալի Ռահմոնի հանձնարարությամբ համապատասխան աշխատանքը շարունակվում է, հայտարարել է ՀԱՊԿ մամուլի քարտուղար Վլադիմիր Զայնեդինովը։ Նա հիշեցրել է նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովի հայտարարությունը, որ հայ-ադրբեջանական սահմանին վերջին սրացումը պահանջում է անհապաղ միջոցառումներ, կրկին մեջբերում եմ, առաջին հերթին քաղաքական եւ դիվանագիտական բնույթի, ինչպես նաև Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանների սահմանազատման եւ սահմանագծման հարցերի լուծում։ Հատկանշական է, որ Ռուսաստանի եւ ընդհանրական ՀԱՊԿ-ի կողմից գործուն քայլերի բացակայության եւ ադրբեջանական զորքերի Հայաստանի տարածք ներխուժելու ֆոնին Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իրանի արտգործնախարար Մոհամմադ Զարիֆի հետ, հատուկ ընդգծելով, որ անվտանգության ոլորտում Իրանի հետ ռազմավարական հարաբերությունների հատուկ օրակարգ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Մեջբերում եմ. Անկախության առաջին տարիներից Իրանի հետ մեր ունեցած սահմանն ապահովել է մեր երկրի անվտանգությունը մի շարք առումներով։ Իհարկե, երկար տարիներ մեր տնտեսական կապերը զարգացել են, հատկապես Սյունիքի մարզում միշտ առկա է եղել ընդհանուր ծրագրերի շատ մեծ հետաքրքրություն։ Մենք Մեղրիում ազատ տնտեսական գոտի ենք ստեղծել Իրանի հետ տնտեսական հարաբերությունները խորացնելու համար։ Մի շարք հանգամանքների, այդ թվում կորոնավիրուսի պատճառով, այդ ազատ տնտեսական գոտին դեռ բավարար թափ չի ստացել։
բայց համոզված ենք, որ դա կարող է դառնալ մի շարք կարևոր հենման կետ մեր հարաբերությունների տնտեսական հատվածի հետագա զարգացման համար։ Մենք իհարկե հետաքրքրված ենք նաև նախկինում էլ քննարկել ենք մեր քաղաքական բարձր մակարդակի հարաբերություններն ավելի խորացնելու հարցը։ Անվտանգային ոլորտում նույնպես քննարկումներ ունենք, օրակարգում առկա են որոշակի հարցեր եւ մեր խոսակցությունների ու քննարկումների բնույթը ռազմավարական է։ Մենք պետք է ջանքեր գործադրենք հաջողության հասնելու համար, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Իրանցի պաշտոնյան էլ նշել է, մեջբերում եմ, հուսով եմ այս պանդեմիայի ավարտից հետո մենք կկարողանանք տնտեսական ոլորտում երկկողմ հարաբերություններն ավելի զարգացնել։ Մեղրիի ազատտնտեսական գոտին, ինչպես նաև Իրան-Նախիջևան-Հայաստան երկաթգծի առկայությունը շատ արդյունավետ կարող է լինել երկու երկրների համար։ Լավ համաձայնություն է ձեռք բերվել եւ հուսով եմ առաջիկայում կկարողանանք ակտիվ ներկայություն ապահովել Սյունիքի մարզում։ Սա այն կարևորությունն է, որ մենք տալիս ենք երկկողմ հարաբերություններին։ Ռազմավարական երկխոսություն եմ ունեցել Հայաստանի գործընկերների հետ եւ առաջին իսկ պատեհ առիթով մեր ներկայացուցիչը, մեր բանակցողը կգա Հայաստան եւ կշարունակի այդ երկխոսությունը, նշել է Իրանի արտգործնախարարը։ Արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանի հետ հանդիպման ժամանակ նույնպես Իրանի արտգործնախարարը հուշագրավ հայտարարություն է արել, թե տարածաշրջանի երկրների միջազգայինորեն ճանաչված սահմանները եւ տարածքային ամբողջականությունը Թեհրանի կարմիր գիծն են։ Մեջբերում եմ, մտահոգ ենք վերջին 2 շաբաթվա ընթացքում տեղի ունեցած սրացումներից։ Մի քանի անգամ զգուշացրել ենք, որպեսզի ցուցաբերվի զսպվածություն եւ հարգվի երկրների ինքնիշխանությունը։ Որպես հարևան երկրի ներկայացուցիչ, իմ այս այցի նպատակն է ջանքեր գործադրել, որպեսզի ցանկացած սրացման պարագայում կարողանանք օգտակար լինել եւ որպեսզի նմանատիպ սրացումները լուծում ստանան։ Երեկ շատ հանգամանալի զրույց եմ ունեցել Ադրբեջանում եւ այսօր շատ կարեւոր հարցերի շուրջ զրույց եմ ունեցել ձեզ հետ։ Հանդիպելու ենք Հայաստանի վարչապետի ու նախագահի հետ։ Հուսով եմ, որ կկարողանանք գտնել տարբերակներ վերջին ժամանակաշրջանում սրված իրավիճակին լուծում տալու համար։ Ընդգծել ենք եւ դարձյալ ընդգծում ենք, որ միջազգայինորեն ճանաչված սահմանները եւ տարածքային ամբողջականությունը մեր կարմիր գիծն են, ասել է իրանցի պաշտոնյան։ Ուշագրավ է, որ արտգործնախարարությունում հայ-իրանական պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպմանը Զարիֆը առնվազն 3 անգամ խոսել է տարածաշրջանային երկրների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պահպանման կարեւորության մասին։ Նախիջևանից Գյանջա թռիչք Հայաստանի օդային տարածքով։ Նագորնո-Ղարաբաղ Observer ռազմական վերլուծությունների հարթակը Նախիջևանից Ադրբեջան թռիչքի քարտեզ է հրապարակել, որը ցույց է տալիս այն կատարվել է Հայաստանի օդային տարածքով։ Flyradar 24-ը հրապարակած թռիչքներից մեկը ցույց է տալիս, որ թուրքական ավիաուղիների Airbus օդանավը Նախիջևանից թռել է Գյանջա։ Նագորնո-Ղարաբաղ Observer-ը նկատում է, որ սա թռիչքի նոր հետագիծ է։ Առաջին թռիչքը տեղի է ունեցել 10 օր առաջ, դա 1 ժամ 30 րոպե տևող թռիչք է, չնայած 183 կիլոմետր հեռավորությանը հակամարտության գոտի, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր վիճելի սահմանային շրջաններ մտնելուց խուսափելու համար։ Հրապարակված մեկ այլ քարտեզով էլ կայքը ցույց է տալիս, որ Ռուսաստանի ռազմաօդային ուժերի AN-124 օդանավը նախորդին Ռուսաստանից Ադրբեջանի օդային տարածքով ժամանել է եւ հավանաբար վայրէջք կատարել Երևանի Էրեբունի օդանավակայանում։ Կայքը գրում է, որ հնարավոր է դա Հայաստանում կամ Արցախում ռուսական զինվորական անձնակազմի տեղափոխում է կամ վերադարձ։ Հիմա կալիֆոռնիական անցուդարձի մասին Կալիֆոռնիայի Սան Խոսե քաղաքում տեղի է ունեցել մասսայական սպանություն, 8 մարդ է զոհվել հրազենի կրակահերթից։ Ըստ իրավապահ մարմինների աշխատակիցը կրակ է բացել տրանզիտային գործակալություններից մեկում սպանելով մարդկանց, ինքն էլ վերջում ինքնասպանություն է գործել։ Հանցագործը բացահայտվել է, իրավապահների վկայությամբ դա 57-ամյա Սեմ Քասիդին է եղել, ում բնակարանում հրդեհ է բռնկվել հենց նույն սպանության ժամին։ Associated Press-ի, USA Today-ի եւ այլ վերլուծական կենտրոնների տվյալների համաձայն Սան Խոսեի այս մասսայական սպանությունը համարվում է 2021 թվականի հրազենի կիրառմամբ ամենախոշոր սպանություններից 15-րդը։ Հրազենի կիրառությամբ դժբախտ պատահարների թիվը զգալիորեն աճել է, պատճառների մեջ
Մասնագետներն առաջինը անցնող տարվա ընթացքում համավարակի ճգնաժամն ու տանը մնալու օրենքի կիրառումն են համարում։ Եվ այսպես համեմատության համար նաև նշենք, որ միայն անցնող տարվա ընթացքում 106 պատահար է գրանցվել, իսկ այս տարի արդեն անցած 6 ամիսների ընթացքում արդեն իսկ գրանցվել է 86 մահվան դեպք։ Տեղեկություններ են տարածվել այն մասին, որ Լոս Անջելեսի քաղաքապետերի Գարսետին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հրամանով որպես դեսպան կգործուղվի Հնդկաստան։ Թեև Associated Press-ի այս ինֆորմացիան դեռևս ոչ հերքել եւ ոչ էլ հաստատել է Էրիկ Գարսետին, բայց այնուամենայնիվ քննարկումներն արդեն թեժացել են։ Անկախ այն հանգամանքից հիմա դեսպան իր նոր պաշտոնի առաջարկ ընդունելու պարագայում նա նախ պետք է հրաժարական տա եւ իր նոր պաշտոնում հաստատվելու համար սպասի Սենատի որոշմանը։ Դա կարող է ամիսներ տևել։ Քաղաքային խորհուրդն էլ այս ընթացքում իրավունք ունի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել, որի գործունեությունը կտևի մինչև պաշտոնական ընտրություններ 2022 թվականի նոյեմբեր ամիսը։ Քաղաքային խորհրդի նախագահ Նուրի Մարտինեսը եւս կարող է քաղաքապետի ժամանակավոր պաշտոնը զբաղեցնել, ընդ որում շրջանառվող լուրերի համաձայն հենց նա է հաջորդ քաղաքապետի ամենահավանական թեկնածուն, ով հիմա լրջորեն մտածում է իր թեկնածությունն առաջադրելու մասին։ Հարգելի հայրենակիցներ, այսքանն էինք առանձնացրել այսօր ձեզ համար օրվա ամենակարևոր նորություններով մենք հանդիպելու ենք վաղը երեկոյան հորիզոնի ուղիղ եթերում։ Ստուդիայում աշխատեց Բրույր Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր, մինչ նոր հանդիպում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Fathn Hub-ի ընկերությունը լեգենդար Արարատ կոնյակներով։ Արարատը ներկայացնում է Լեգենդար համը նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը նոր ընթերցմամբ։ Ժամանակն է որոշում ձևը։ Էությունը մնում է անփոփոխ։ Արարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Հայ ասոցիացիան աջակցում է Հայաստանում ապրող այն ընտանիքներին, ում անհրաժեշտ է բժշկական միջամտություն երեխա ունենալու համար։ Հայրենիքի համար պայքարում մենք կորցրեցինք երիտասարդների մի ամբողջ սերունդ ու կորցրած յուրաքանչյուր զինվորի կյանք մենք պարտավոր ենք լրացնել։ Կատարեք ձեր փոքրիկ հանգանակությունները Association High Application-ի կամ associationhigh.org կայքի միջոցով։ Դարձեք մասնիկը ազգային գործի Association High։ Կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Վերջին սերնդի լսողական ապարատներով հագեցած Enhance Audiology կլինիկան առաջարկում է ոլորտի ամենավորակյալ ծառայությունները։ Պետք չէ ուշացնել լսողության վերականգնումը։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։